Կյանքից հեռացավ Հովհաննես Աշոտի Ղազարյանը, ծնված 1995 թվականին Ախալքալաքի շրջանի Մաջարիա գյուղում։ Ապրել է Նինոծմինդայում։ Կյանքի վերջին տարիներն ապրել է Մոսկվա քաղաքում։ Հուղարկավորությունը տեղի կունենա հոկտեմբերի 18-ին Նինոծմինդայում։ Իմ բալա, իմ սիրտ, իմ միակ։ Դու եկար իմ աշխարհ լույսով և դարձար իմ ամբողջ կյանքի իմաստը։ Ես քեզ պահեցի ձեռքերիս մեջ, սրտիս տակ։ Քեզ ամեն բանից պաշտպանեցի, բայց չկարողացա պաշտպանել պատերազմից։ Դու գնացիր հերոս դարձած, բայց ես մնացի կիսատ, քանի որ դու իմ ամբողջն էիր, իսկ հիմա ամբողջ ցավս։ Քո անկողինը դատարկ է, բայց քո բույրը դեռ ես զգում եմ։ Քո ժպիտը չի մարում մտքիս մեջ։ Ամեն րոպե շշնջում եմ քո անունը, ինչպես աղոթք, ինչպես վերք։ Ես հպարտ եմ քեզանով, բալես։ Քեզ հպարտացրեց մի ողջ ազգ, բայց ես միայնակ մայր եմ, և իմ սերը երբեք չի սառի, հովս։